պատրաստելու եմ դեսերտ, որը բոլոր տնային տնտեսուհիները պատրաստում են իրենց բաղադրատոմսով, որովհետև պարզ բաղադրիչների համադրություն է, որը կարող է յուրահատուկ փայլ հաղորդել ձեր սեղանին, հատկապես եթե մատուցեք այ այսպես։ Ես իմ դեսերտը մատուցելու եմ այս ապուրամանով, որը վստահ եմ, որ շքեղ է նայվելու սեղանին և իմ հյուրերին գոհացնելու է։ Ինչ է պետք անել։ Հարում ենք կրեմի համար նախատեսված սերուցքը։ Ավելացնում եմ մասկարպոնե պանիրը։ Եվ ավելացնում եմ խտացրած կաթ։ Դե ասեք, որ սիրուն է, խնդրում եմ, ասեք, որ սիրուն է։ Հիմա սկսում եմ հավաքել դեսերտը։ Ինձ անհրաժեշտ է թխված բեզե, կարող եք ինքներդ թխել կամ գնել պատրաստ, ինչպես որ ձեզ հարմար է։ Երբ արդեն առաջին շերտը դրել ենք, ավելացնում ենք ազնվամորին, թարմ դաղձ և դնում ենք երկրորդ շերտը։ Այսքան բան և դնում ենք սառնարանը։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս չքնաղ բաղադրատոմսը ձեր ընկերոջը։ Իսկ ես գոհ եմ ինձանից։